Կառավարության հարգարժան անդամներ, բարև ձեզ, իմ հաջողված է Հայաստանի Հանրապետության վարչապետին, մեծագո պարոն վարչապետ, խաղաղության ուղղված բանակցությունների շրջանակներում Հայաստանը քանիցս հայտարարել է, որ չունի տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ եւ ճանաչում է ստեղծան Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, սակայն այս հայտարարությունները որոշ շրջանակներ ներկայացնում են որպես հրաժարում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքից։ Ես կխնդրեի ձեր մեկնաբանությունը սրա վերաբերյալ, շնորհակալ եմ։ Արդյունքը պատասխանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համացիկ համացիկ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ մենք ֆունդամենտալ պետք է անդրադառնանք այն կոնցեպտին, որով հետապնդվել է Լեռնային Ղարաբաղի հարցը մեր անկախության տարիների ընթացքում։ Եվ իմ կարծիքով եւ ակնհայտորեն մենք այդտեղ ունենք երկու մաս, միջև Մադրիդյան սկզբունքները եւ Մադրիդյան սկզբունքներից հետո։ Ինչու՞։ Որովհետեւ միջև Մադրիդյան սկզբունքները հայկական կողմերի դիրքորոշումը եղել է այն, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի կազմում եւ Խորհրդային Միության փլուզման համատեքստում իրականացրել է իր ինքնորոշման իրավունքը եւ ինչպես Խորհրդային Միության այլ սուբյեկտներ իրացնելով ինքնորոշման իրավունքը, որը միջայլոց արձանագրված է նաեւ ԱԱՏ-ի հռչակագրում, ինչպես Խորհրդային Միության այս սուբյեկտներ իրացնելով իրենց ինքնորոշման իրավունքը ստացել են անկախություն, այնպես էլ Լեռնային Ղարաբաղը այդ իրավունքը իրացրել է եւ հետեւաբար չի եղել Ադրբեջանի կազմում, այլ անկախացել է Խորհրդային Միությունից։ 2007 թվականին իշխանության տրանսֆորմացիա կամ տրանզիտի կամ փոխանցման շրջանում, երբ Սերժ Սարգսյանը վարչապետ էր, իսկ Ռոբերտ Քոչարյանը Հանրապետության նախագահի պաշտոնն էր զբաղեցնում, այդ ժամանակ հայտ եկան Մադրիդյան սկզբունքները, որտեղ ընդգծվում էր և տարածքային ամբողջական սկզբունքը և ինքնորոշման իրավունքի սկզբունքը, և արձանագրվում էր, որ պետք է ճշգրտվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը ինչ-որ մի մեխանիզմով, եւ այդ կարգավիճակի ճշգրտման մեխանիզմը ըստ էության պետք է համաձայնեցված լինի նաեւ Ադրբեջանի կողմից։ Հետևաբար այստեղ ծագում է, այստեղ շատ լրջագույն կոնցեպտուալ փոփոխություն է տեղի ունեցել, որովհետեւ եթե Մադրիդյան սկզբունքներից առաջ հայկական կողմերի դիրքորոշումն էր, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում երբեք չի եղել եւ հիմա էլ չի, հետեւաբար ապագա կարգավիճակի հարցում պայմանավորվելու կարիք կարող է եւ չլինել, որովհետեւ Լեռնային Ղարաբաղը արդեն ինքնորոշվել է։ Մադրիդյան սկզբունքներով արձանագրվում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում պետք է պայմանավորվածություն ձեռք բերվի Ադրբեջանի հետ։ Հետևաբար Լեռնային Ղարաբաղը այս ամբյոնից մի քանի անգամ այլ վերսիաներով ասել են, այսպիսով հայկական կողմի որոշմամբ, որում այդ սկզբունքների նախագծի հեղինակը ըստ որոշ և հավաստի տեղեկությունների հենց հայկական կողմն է եղել, այդ ամբողջ կոնցեպտը քանդվել է և դրվել է հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է համաձայնեցվի մեխանիզմները ապագա կարգավիճակի, ինչը ասել են, որ դրանով անցյալ կարգավիճակի վրա խաչ է քաշվի Ադրբեջանի հետ։ Այստեղ հարց է ծագում, եթե Լեռնային Ղարաբաղը մենք, դուք, իրենք չեն համարում Ադրբեջանի մաս, ինչի պիտի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը
համաձայնեցվի Ադրբեջանի հետ։ Եվ այստեղա, որ ինքնորոշումը նշանակում է ինքնորոշվել, նշանակում է լինել մի որևէ տեղ եւ ինքնորոշման իրավունքի իրականացման այդ տեղից տեղափոխվել այլ տեղ։ Մադրիդյան սկզբունքներից առաջ այդ տեղը խորհրդային միությունն էր։ Մադրիդյան սկզբունքից հետո այդ տեղը Ադրբեջանն է։ Հենց մադրիդյան սկզբունքների շրջանակներում։ Եվ հետևաբար այս տրամաբանությունը, որ իրենք դրել են, գրագետ, այսինքն թարգմանության դեպքում նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը է կամ պետք է լինի Ադրբեջանի մաս, որ ինքնորոշվի, հակառակ դեպքում ումից է ինքնորոշվում։ Սա այդ քաղաքականության իրական բովանդակությունը և սա մեր մեծագույն բաց թողումն է, որ մենք հենց 2018-ից հենց այս ամեն ինչով հանդես չենք եկել և մենք մեր ժողովրդին չենք բացատրել։ Արձագանք Տիկին Վակյան, ամենցիկ։ Շատ կարևոր արձանագրում եք անում իհարկե պարոն վարչապետ։ Այո, այդպես է եւ մադրիդյան սկզբունքների հաստատմամբ իմացիքով նույնիսկ Ստամբուլյան հռչակագրի ժամանակ արդեն դրա սերմերը ըստ էության մենք կարող ենք տեսնել, որ մի օր գալու ենք հասնենք այդ կետին։ Տխուր է, բայց այդպես։ Հիմա ես ձեր թույլտվությամբ ես մի դետալ ավելացնեմ, արձանագրելով հետևյալը։ Հայաստանի Հանրապետությունը ցույց տալու համար Լեռնային Ղարաբաղին բանակցային գործընթացից դուրս թողելու, էլի եկեք թարգմանենք, ուղղակի թարգմանենք տերմինները, դիվանագիտական, քաղաքական տերմինները։ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղին բանակցային գործընթացից դուրս է եկել եւ գնացել է ասել է, ես եկել եմ, ինչի համար եք եկել Հայաստանի Հանրապետություն։ Ես եկել եմ իրացնելու Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը։ Բայց մի ոպե, դուք ով եք, հարգելի բարեկամ։ Ասում ենք Հայաստանի Հանրապետությունն ենք։ Բա ինքնորոշումը նրա մասին է, որ ինքը պետք է լինի այդ սեղանի շուրջ։ Դա ուրիշի որոշում չի, դա ինքնորոշումը։ Եվ որ Հայաստանի Հանրապետությունը գնացել ասել, որ եկել եմ ես Ղարաբաղին բանակցային սեղանից դուրս թողելով Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը պաշտպանելու, դա ասել են, դա ուրիշի, որ ինքնորոշում, եթե ինքնորոշումն է, ուրեմն ինքը պիտի լինի խոսողը, եթե դու ես խոսում, ուրեմն սա տարածքային վեճ է, տարածքային պահանջ է, եւ դեֆորմացվել է Լեռնային Ղարաբաղի հարցի ամբողջ ճեյությունը։ Իսկ ասում եմ, մադրիդյան սկզբունքներով, եթե մադրիդյան սկզբունքներից այդ ինքը տեղը, որտեղից ինքը որոշվել էր խորհրդային միություններ, մադրիդյան սկզբունքներից հետո հայկական կողմի հանճարեղ դիվանագիտության արդյունքում այդ տեղը, որտեղից Լեռնային Ղարաբաղը պետք է ինքը որոշվեր, դառավ Ադրբեջանը։ Եվ մադրիդյան սկզբունքներով Հայաստանի Հանրապետությունը այդպիսով Լեռնային Ղարաբաղը ճանաչեց որպես Ադրբեջանի մաս։ Հիմա մենք կարող ենք այս արձանագրումից ծուլ-ծուլ լինել, վերթռնել, աջ գնալ, ձախ գնալ, բայց մենք այսօր դրա պտուղներն ենք քաղում։ Եվ շատ կարևոր է, որ այս ամեն ինչը ասվի, մեր սխալն է, որ մենք 2018 թվի մայիսին մենք սա նոր չենք իմանա, թե ուղղակի այն ժամանակ պետք էր կանգնել, ասել ժողովրդ է սա վիճակը, հիմա եկեք որոշենք ինչ ենք անում։ Մենք մտածել ենք, որ ինչ որ ձևերով այս թակարդից հնարավոր է դուրս գալ, կամ գոնե մեր պարտքն է մեզնից կախված անել այդ թակարդից դուրս գալու համար։ Բայց քանի որ թակարդը ըստ էության միջազգայինորեն համաձայնեցված էր,
Մենք չկարողացանք դա անել։ Շնորհակալություն։